Հուսեյը մգրում է ապրիլի 23-ին ավտովթար է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ժամը 22:00-ի սահմաներում Nissan Magnish-ի ավտոմեքենան Աբովյան Նորհաճեն ավտոճանապարհին դեպի Նորհաճեն ընթանալիս կամրջի հարևանությամբ դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել երկաթե արգելապատնեշին, կոտրել այն և մոտ 20 մետր գլորվելով բախվել քարերին և կողաշրջվել վիճակում հայտնվել դաշտում։ Շամշյանի հաղորդմամբ վարորդի ինքնությունը պարզվում է։